Shatla, de kani vor ndrem tikin tandilan. Շնորհակալություն, պարոն Շաբոյան, ազգային ժողովի աշխատակազմի տնտեսագիտական վարչությունը, իթիվս այլ անհանգստությունների ու մտահոգությունների ներկայացրել է, ես երկուսի վրա եմ դարձնում ձեր ուշադրությունը, մինչև այսքան տոկոս, մինչև 10%, մինչև բարի վրա, որ ստեղության կոռուպցիոն ռիսկ է պարունակում, կարող է այն լինել 0, կարող է կամայական որոշում կայացվել, ինչպես նաև այն հոդվածը 36-ի 1, որտեղ լիովին ազատվում է պատժամիջոցից, երբ որ համագործակցում է լիովին ազատվելու պահը, որը նույնպես կոռուպցիոն ռիսկ է պարունակում, որովհետև կարող են գալ հանցավոր համաձայնության։ Հիմա հետաքրքիր է ինձ, արդյոք դուք որևէ արադարձ նրան կատարել եք, թե անկախ մեկս մյուսից ես նույնպես այս անհանգստությունները բարձրաձայնել էի, որևէ անդրադարձ չեմ տեսնում, դուք համարել եք սա ոչ տեղին, առեք համարել, թե ինչպես է ստացվում, որ երկու անկախ մարմիններ այս մասին անհանգստություն են բարձրաձայնում և որևէ անդրադարձ նրան չի կատարվում։ Շնորհակալություն հարցադրման համար, տիկին Թանդիլյան, նու այս երկու հարցն էլ քննարկվել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում, տեղի ունեցած քննարկումների ժամանակ։ Նու առաջի հարցի հետ կապված, մինչև 10%, ճիշտ է, ուղղանկները սահմանում են մինչև 10%, ասեմ, որ եվրոպական, եվրոմիության, մրցակցության օրենսդրության, ինչպես նաև ԵՏՄ-ի պահանջների ներքո սահմանվում է հիմնական չարաշահումների համար մինչև 10% պատասխանատվության միջոց։ Այսինքն, մեկին մեկ մենք ներառել ենք եվրոպական երկրների փորձը, և այս փոփոխությունը ամբողջությամբ պայմանավորված է այդ հանգամանքով։ Նու ինչի մինչև, իհարկե մենք ունենք նաև չափանիշներ, պատասխանատվության միջոցներ նշանակելիս հանձնաժողովը առաջնորդվում է մի շարք չափանիշներով, խախտման կրկնակիությունն է, դիտավորությունն է, սպառողներին հասցված վնասի չափը, մրցակցության վրա թողած հետևանքները, մուտքի խոչընդոտները, տնտեսվարողի ֆինանսական վիճակը և այս չափանիշների հիման վրա ուրեմն կայացնում է կոնկրետ որոշում։ Բացի այդ, նաև հանձնաժողովը իր որոշմամբ համապատասխան փաստաթուղթ է ընդունել, որը ուրեմն ավելի կոնկրետացրել է այդ չափանիշները։ Քանի որ դեպքերը տարբեր են, բազմազան են, այդ առումով միջազգային փորձը ցույց է տալիս, որ սովորաբար ուրեմն միջակայք, պատասխանատվության միջոցների միջակայք պետք է սահմանել, և նորից կրկնում եմ, սա եվրոպական երկրների փորձն է ամբողջությամբ։ Ինչ վերաբերվում է այն դեպքերին, երբ մենք պատժամիջոցների մեղման ծրագիր ենք ներդնում, ու սա ասեմ, սա նույնպես եվրոպական փորձն է և եվրոմիության փորձն է և եվրոպական փորձագետների առաջարկն է ամբողջությամբ այստեղ ներառված, սա այն դեպքն է, սա լրացուցիչ գործիք է հանձնաժողովին, հակամրցակցային համաձայնություններ բացահայտելը իսկապես շատ դժվար և բարդ գործ է իրանից ներկայացնում։ Նու այս առումով հանձնաժողովի լիազորությունները ի տարբերություն շատ երկրների խիստ սահմանափակ են, նու սա լրացուցիչ գործիք է, հնարավորություն է, որ այն դեպքերը, երբ որ որևէ տնտեսվարող կգա և կհայտնի հակամրցակցային համաձայնության մասին, ամբողջական տեղեկատվություն կտա, փաստեր, ապացույցներ, մանրամասն շարադրված է, թե որ դեպքերում կարող է այո պատասխանատվության միջոցներից ազատվել։ Նու սրան գործիքներ են, որ անհրաժեշտ են հանձնաժողովին իրավախախտումներ բացահայտելու համար։ Ցանկանում եք արձագանքել, ընտրեմ, միացրեք խոսափողը։ Պարոն Շաբոյան, դուք խոսում եք Եվրոպական միության և այն երկրների մասին, որտեղ տնտեսական մրցակցության պաշտպանվածությունը լրիվ այլ մակարդակի վրա է, կոռուպցիան այն մակարդակի վրա չէ, ինչ որ Հայաստանում, և այս անհանգստությունները հենց այդտեղից են բխում, մենք չենք կարող վերցնել և համարել, որ այ այնտեղ պաշտպանվածությունն էլ շատ բարձր, դենք ավանդական երկրներ են, որտեղ այո տնտեսվարողներից որոշները կարող են և գնալ առանց հանցավոր համաձայնության այդ մասին հայտնել։ Մենք խոսում ենք հայաստանյան իրականության մասին և ազգային ժողովի տնտեսագիտական վարչության այս առաջարկությունը, որը ես տեսա, ես համարեցի, որ գոնե այս առումով պատշաճ վերաբերմունքի կարժանանա, և հստակորեն գրված է, որ այս մասով օրենքը ըստ էության էլ ավելի է վատթարացել, և մեր անհանգստությունը տեղին է, դուք օրինակ բերում եք երկրներ, որտեղ կան ավանդույթներ, և կոռուպցիան այն մակարդակի վրա չէ, ինչ որ Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալ եմ։ Դուք այլ հարց եք բարձրացնում, խոսակցությունը քննարկում այլ ուղղությամբ եք տանում, ամեն դեպքում կարող եմ հետևյալն ասել, որ հանձնաժողովի ցանկացած որոշում կարող է բողոքարկվել դատական կարգով, և ասեմ, որ մեր դեպքերը մեր պրակտիկայում բավականին շատ են,
երբ տնտեսվարողները մեր որոշումները բողոքարկում են դատական կարգով, և այո, դատարանը ամբողջությամբ, եթե համամիտ չէ կայացված որոշումների հետ, գտնում է, որ հանձնաժողովի որոշումները իրավաչափ չեն, բավարար ապացույցներ չունեն, այո, կարող են հանձնաժողովի որոշումները անվավեր ճանաչվել։